Այն ինչ նախաձեռնեց Նիկոլ Փաշինյանը, ես կարծում եմ, շատ կան վարկածներ, որ Ստյոպա Ասատրյանը ներդրված է եղել ի սկզբանե, բայց մենք գիտենք նրա հրապարակումները համացանցում հակա իշխանական եւ այդ համատեքստում ես չգիտեմ, արդյոք նա իրականում ներդրված է եղել հայ առաքելական եկեղեցու կազմի մեջ, թե ուղղակի ինչ-ինչ հանգամանքներից ելնելով որոշել է իր հոգին վաճառել, այսպես ասած, սատանային, բայց մենք տեսանք, որ իմ կարծիքով, իմ տեսակետով նա Նիկոլ Փաշինյանը սպասում էր նման մի արարքի, նման մի գործողության որևիցե մի հոգևորականի կողմից, որը նա կարող էր շահագործել, որպեսզի ցույց տա ժողովրդին, որ այ տեսեք, կան հոգևորականներ, որոնք այդ գծի հետ համաձայն չեն, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտոնական, այսպես ասած, գծի հետ եւ մաքսիմալ մոնետիզացիայի ենթարկել այդ կերպարի արածները։